Հեծանիվ և Նիկոլամեն, մի արցունի մեկ պատասխան։ Ես երկար ժամանակ ուսումնասիրում եմ և ձեզ, և ամբողջ Հայաստանը արդեն մի քանի ամիս է, և բացի դա տղաների ուսումնասիրության պատասխաններն էլ եմ ստանում։ Ձեզ հետաքրքիր է միայն էմոցիաների պահը, երբ որ մի բան տալիս են կամ մի բան լինում է այդ պահին, ոգևորվել, հետո նորից վեր ընկնել տեղներդ, նորից մի բան կլինի, նորից աշխուժանալ, իսկ ընդհանրապես, եթե աշխարհը մենք դիտարկում ենք, ապա այդ պահին ինչը որ կատարվում է, դրանից առաջ և դրանից հետո պետք է պաշտպանվել, դրանից առաջ և հետո պետք է գործողություններ անել, որպեսզի և դա տեղի չունենար, և հետագան տեղի չունենար, իսկ ձեր մոտ հակառակն է, միայն էմոցիաների տակ, և այդպիսով ամբողջ հայրենիքը կորցնում եք, չհասկանալով էլ ինչու, թե հայրենիք չի լինելու, դառնալու եք գնչու կամ ոչ ոք էս հոշոտվող և ջունգլի նման աշխարհում։ Աշխարհը միշտ եղել է այսպիսին 3000 տարի, միայն հայերի կառավարության ժամանակ է եղել նորմալ, և այս անգլիական կառավարության ժամանակ այսպես էլ պետք է գնա, ոչինչ չի փոխվելու, միայն պետք էր հասկանալ, թե ինչքան ուժեղանալ, որպեսզի չկարողանան ձեզ ինչպես հարկն է ոչնչացնել, այլ ընդհակառակը ինքներդ ներսից նպաստեցիք ձեր ոչնչանալուն։ Այժմ դիտարկենք ամբողջը, որպեսզի ձեզ պարզ լինի, թե այսօր ինչ է կատարվում աշխարհում և ինչ է կատարվում Հայաստանի շուրջը։ Ես այստեղ մի քանի նկար եմ տեղադրել, եթե նույնիսկ սրանք էլ չեն, ընդհանրապես Հայաստանում որքան խոսալով գումար աշխատողներ կան, այդպես ասենք ոչ թե քաղաքական գործիչ, մեկնաբան և այլն, այլ խոսալով որքան գումար աշխատողներ կան, բոլորը հաճում են, բոլորը հաճում են ինչպես ժամանակին իմ շումներ, կատուն դեմը կանգնած թեքվում էր և այլ ուղղության վրա հաճալով փորձում գնալ, իբր թե ինքը իրենից ինչ-որ բան է ներկայացնում, բայց կատվից վախենալով։ Հիմա այլ սրանք, ամեն մեկին, և թե հարց տվող օրինակ սա, և պատասխանողները, և այս բոլորը, որոնց ամբողջությամբ չեմ ներկայացել, մոտ 1000 հոգի մարդ կա հաճացող Հայաստանում, ապա կտեսնեք, որ ոչ ոք էլ չի մոտենում հարցին, և նույնիսկ չէլ փորձում հարցին մոտենալ, այլ նրանց պետք է ժամանակ շահեն, իրենք իրենց արդեն ոչ թե իրենց երեխաների, իրենց սերունդների, իրենց երկրի, այլ իրենց կյանքն են ապրում, թե ինչպես հասցնեն այս խորտակվող նավից փախչեն, և ամեն մեկը մի հիմար գնահատական է տալիս ձեզ ժողովրդին հայ ազգին զբաղեցնելու համար։ Այժմ ասենք իրականությանը, և իրականում ինչ է կատարվել, ինչ է կատարվում, չէի ցանկանում խոսել 2 ամիս այս մասին, բայց տեսա, որ չխոսելով էլ չի լինի, և սկսենք այստեղից, երբ որ այս ոչխարը իր կին կոչվածի հետ գնում է Գերմանիա, հետո Լոնդոն, իբր ման գալու, հետո աշխատանքային այցով Լոնդոն։ Ով է սա և ինչի էս խաղը գնաց, իբր Գերմանիայում էլ էր հեծանիվ քշում, Հայաստանում հեծանիվ էր քշում, ենքան գործերը լավ է, և այս 2 տականքներին, որոնց խոստացել են և Ամերիկայից և Ֆրանսիայից, որ իրենց քաղաքականություն կտան, կպաշտպանեն իրենց շահերը, նրանք այսօր ուրախ-սուրախ գնում են Հայաստանը վերացնելու։ Իրականում սրանք ոչ թե գնացել էին հանգստի, այլ Գերմանիա մտնելով նրանք ստանում են այն բոլոր փաստաթղթերը, թե ինչ զիջումներ պետք է անեն, ինչին պատրաստվեն, որից հետո գնում են Անգլիա, գլուխները կախ, համբուրում սրա նրա ոտքերը, և գալիս համոզված լինելով, որ դրանք են իրենց տերերը, չեն սատկացնելու, և հայերը ձերքերն էլ իրենք չի հասնի, ես է ամբողջը։ Եվ այս ցիրկը խաղալով, թե գնաց Գերմանիա իբր ման գալու, մանեկովը ոչ թե կգնար Գերմանիա, կգնար Իսպանիա, կգնար
տակ այլ երկրներ, մանկեգար եւ որից հետո Անգլիա, եթե գնալու էր, կգնար Անգլիան, նորից կվերադառնար տակ երկրներ, եւ իբր թե Ալիևի հետ այդ ամբողջը չի ստացվում, բայց իրականությունը սա չէ, սա խափում է իրականությունը, սա ամեն ինչին է տեղյակ է, եւ իրականում նա գիտի, որ Հայաստանը տալու է սկզբում մաս-մաս, հետագայում մի քանի օրվա մեջ ամբողջ Հայաստանը կգրավեն թուրքերն ու ազերիները։ Եվ եթե ձեզ թվում է, որ ռուսը կամ ինչ-որ մեկը ձեզ պետք է պաշտպանի, կամ ամերիկացին կամ ֆրանսիացին, սխալվում եք, բոլորն էլ այս խաղի մեջ են, բոլորն էլ խաղում են այս խաղը, ամեն մեկը իր սցենարը խաղացել դուրս է եկել, եւ մինչեւ վերջել չեք հասկանում, այս ձեր կործանման, հայերիս կործանման, մյուս ազգերի հետ էլ կա այս բանը, ես նրանց մասին չեմ ուզում խոսել, ես ամբողջը դիտարկելով գիտեմ, ով պետք է շահի, ով կորցնի այստեղ, բայց խաղացողներին դրել են, եւ խաղացողները փայլուն կատարում են իրենց գործը, ինչպես սա է կատարում Հայաստանի վերացումը, որը իրեն վրա չվերցրեցին մի քանիսը, որ կատարեն, եւ Հայաստանի բնակչության մի մասն էլ ընկել է այդ Բագրատյոնի հետևից, Բագրատյոնը իբր իրենից բան է ներկայացնում կամ ինչ-որ բան պետք է կատարի, Բագրատյոնը կատարում է Մակրոնի նման, ձեզ տալով նարկոզ, նարկոզատր է հանդիսանում, եւ Մակրոնը եւ Բագրատյոնը միևնույն ժամանակ Ամերիկայի մի քանի գործիչներ նորից նարկոզ են տալիս, հանգստացնելով մի մասն էլ սկսում են արդեն օպերացիան կատարելը։ Պետք էր հասկանալ սա, որը ես հասկացել էի դեռ 90-ական թվականներին, ես սովետական միությունը քայքայվեց եւ ստացա մի քանի գրքեր, որոնց վրա ահագին կասկածներ ունեի, որը եւ վերջում այս 3 ամսվա ընթացքում նաեւ ուղարկեցին հայերը այլ նկարներ եւ այլ փաստաթղթեր, որը համոզեց այդ փաստաթղթերը, որ իրականում կատարվում է ամենասարսափելին մեր ազգի համար։ Եվ այստեղ այս հանդիպումներում իբր գնացել է, այս կարծես այս կնոջը բարևելու սրա ձևին, եթե նայեք, կարծես խորոված կերած, լակած քեֆը լավ, սրանք ավելի կուլտուրական են կանգնած, իսկ ես ոչխարի կանգնելու կամ շարժուձևը նայեք, կարծես մի հարևանի երեխային է տեսել, որին 10 տարի չէր տեսել կամ նայելու ձևը։ Եվ այստեղ հենց Լոնդոնում են կատարելու Հայաստանի իրական վերջի փաստաթղթային քայլերը, Լոնդոնում է կատարում Հայաստանի վերացումը։ Եվ բացի դա նշեմ, քանի որ իբր վարչապետը լավը չէր, վարչապետին հեռացեցին, եւ նոր փաստաթղթերով այս գոմիկը նորից սկսելու է, եւ տվել է արդեն նոր աշխարհակարգի պետություններ, որոնք պետք է լինեն, որոնք պետք է վերանան, որոնք պետք է միավորվեն, եւ այլն, ոչ թե այն օտարազգի վարչապետը նա չէր կարողանում կամ ինչ-որ իրեն զուսպ չէր պահում, ապա ցանկացած մարդը սրիկայության ժամանակ էմոցիաները չեն բավականացնում, նույնն է դրա համար կլինի իրենց ազգից, որը կկատարի իր ձեռքերով հրամաններով, բոլոր երկրները կստանան հրամաններ, Եվրոմիությունը կստանա, Ամերիկան կստանա, Չինաստան, Ընդկաստան, Ռուսաստան, Թուրքիա, բոլորը կստանան հրահանգներ, թե ինչպես կատարեն այս երրորդ համաշխարհայինը, եւ Հայաստանը այդտեղ ինչպես է թղի ոտքերի տակ սատկելու։ Այս է ամբողջը, եւ այստեղ ես ցուցադրել եմ այն փաստաթղթերի տարեթվերը, երբ որ առաջին անգամ նրանք ընդունեցին, սրա պապի պապը ընդունեց, որ
Գնացքները շատ լավ բան են եւ մետաքսի ճանապարհի բացելու համար ամենահարմարը գնացքներն են, քանի որ նրանք Չինգիսխանի ժամանակ փակել էին ուղտերով, ձերով այդ մետաքսի ճանապարհը, միայն նավարկությունով էլ լինում եւ նավերի ամենալավ նավատորմն էլ հայերն ու իրենք ունեին։ Եվ դրա համար նորից այժմ բացում են ամենաարագընթաց ձևով, որպեսզի մեկ կես օրվա ընթացքում Չինաստանի արևելյան մասից Եվրոպա հասնի ցանկացած ապրանք։ Երկրորդ փաստաթուղթը 1911 թվականին, երբ որ արդեն շարժիչները դուրս եկան, ավելի ոգևորվեցին դրանով, և էլեկտրական շարժիչներ օգտագործելով հասկացան, որ ավելի լավ է, հետագայում 43 թվականին ընդունեցին հիտլերյան մի քանի գյուտերի շնորհիվ էլեկտրամագնիսական պատուշկեքը եւ այլն, որից հետո 87 թվականին հաստատեցին, որ անպայման այդ ծրագիրը պետք է լինի քարտեզի փոփոխություններով։ Եվ այդ ծրագրերը ես չեմ ներկայացնում, փաստաթղթերը, որոնք տղաները ուղարկեցին, ես նախնական ֆիլմում տեղադրեցի դրանցից մեկը, և նրանք արգելեցին, որ կմատնեմ ինչ-որ շատ թանկ ազնվությունների, դրա համար հատկապես ես խոսում եմ առանց փաստաթղթերի կամ գրառումների, որպեսզի շատ բան չներկայացվի և գաղտնիությունը մնա, որպեսզի հետագայում նաև ստանանք մեզ համար կարևոր լուրեր և այդ մարդկանց չվնասենք։ Հաջորդը 2009 թվականին Ֆրանսիա, երբ որ 500 կիլոմետր ժամ արագությամբ սովորական երկաթ գծային գծերի վրա ստացավ այդ արագությունը, 502 կիլոմետր ժամ արագություն, դա նրանց ոգևորվեց, և հաջորդը այս տարի այս տականքի միջոցով է կատարվել, և ամբողջ քարտեզը և ամեն ինչ ճշտվել, դա մեզ համար ոչ մեկն էլ ճշգրտում չէր, բոլորի մեջ էլ մենք ոչնչանում ենք, կային երկրներ, որոնք մնում էին, որոնք ոչնչանում, և այստեղ հարցը նա է, որ արդեն ընդունված է, վերջնական է, և այս տարի, եթե նրանք չսկսեն, ապա հաջորդ տարի կսկսեն պատերազմը, պատերազմը ես հասկացել էի կսկսեն այն ժամանակ, երբ որ ինքը դուրս կգար Եվրոմիությունից, և Եվրոմիությունից դուրս գալուց հետո այժմ ինչ-որ նոր քայլեր են կատարում, սա էլ նոր են նստել, որպեսզի մի երկու տարում կարողանա ամբողջը համախմբել իր ցանկացած ձևով և կկատարի ամենասարսափելին, երրորդ համաշխարհայինը, որտեղ մենք կընկնենք ոտքերի տակ, իսկ Հայաստանում դեռ խորովածների և այլ խնջույքների, հաճույքների տակ են գտնվում, և թողած իրական հարցը երկիրը փրկելու և ազգը փրկելու, որպեսի գնչու չդառնա, մարդիկ հիմարություններով են զբաղվում, եթե դիտեք ամբողջ լրատվական դաշտը կտեսնեք, որ Հայաստանում միայն հիմարություններով են զբաղված, կամ կեղծ տեղեկություններով, կամ չհասկանալով, մի մասն էլ էստեղ միայն փող աշխատելու ձև է գտել, ինչպես իր ընտանիքը պահի։ Եվ այս փաստաթուղթը, որը նման է այս երկու փաստաթղթերին, տարբերություն ունի այս երեք փաստաթղթերից, այսպես է ինքը իրեն ներկայացնում, բաժանում, իրենք դուրս եկան, Եվրամիությունը կլինի, միշտ Շվեյցարիան, որը իրենց նաև այն կետն է, որտեղից նաև շվեյցարական ֆրանկի միջոցով են վարկեր տալիս տարբեր հիպոտեկային և կլպում աշխարհին, սա Եվրամիության մեջ չի մնա, մնացածը Եվրոմիության մեջ են, և ինչպես մենք տեսնում ենք, հարավսլավական երկրներն էլ Եվրոմիության մեջ չեն, և այստեղ ինչ են ցանկանում անել, եթե մենք Եվրոմիությունը ամբողջությամբ վերցնենք, Նորվեգիան և Ֆինլանդիան,
Եթե ոչ այս տարի, հաջորդ տարի կմտնի Եվրոմիության մեջ, Նորվեգիան կմնա իրպես անկախ, որպեսի ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Շվեդիան մնաց, այժմ Նորվեգիան կմնա, և այստեղ նրանք ինչ են ցանկանում անել, ինչն է նրանց նպատակը. Այժմ ցուցադրում եմ այս ամենը, որպեսի պարզ լինի. Նրանք Եվրոմիությունից բացի ստեղծում են նաև Օսմանյան կայսրությունը. Թուրքերը կհարձակվեն Ռումինիա, Բուլղարիա, վերցնելով հարավսլավական երկրները, և դրանից հետո նրանք կմիանան, այսպես թողնելով նաև Հունաստանից որոշ մաս, որը կոչվի Օսմանյան կայսրություն։ Երկրորդ էտապում նրանք նաև Ուկրաինան կմիացնեն իրենց։ Հաջորդ էտապում նաև Բելարուսիան կմիացնեն իրենց, և որ Ռուսաստանին ջարդեն, նաև այս ամբողջը կմիացնեն իրենց։ Միգուցե սա այս ամենի այս մասը տան հրյաներին, և հրյաները տեղափոխվեն այստեղ։ Այս ամբողջը լինելու է Օսմանյան կայսրության մեջ, և մյուս մասը ցույց կտա։ Իսկ ինչի այս բոլորը մնում է Եվրոպայի մեջ, այսպես այս մի մասը ինչ են սրանք մնում Եվրոպայի մեջ, քանի որ նրանք ստեղծում են արդեն մեծ միավորներ, և նրանց պետք է, որպեսի Օսմանը մոտենա նաև սրանց, որպեսի սրանց բնակչությունը աճելու դեպքում նաև սրանց Օսմանը ոչնչացնի, բնակչությունը քիչացնի, քրիստոնյա ազգերի շատ լինելը իրենց համար վնաս է, քանի որ խելացի են, եթե 100 մարդուց 10-ը խելացի են, դա նրանց համար ճակատագրական վատ վիճակ է, իսկ եթե Օսմաններից 10,000-ից մեկն է խելացի, դա նրանց համար ընդունելի է, Օսմանները կարող են 40 անգամ էլ շատ լինել, դա իրենց վնաս չէ, այդ փաստաթղթի մասերն եմ նշում։ Երկրորդը, այստեղ Օսմանը ավելի է մեծանում, եթե մենք վերցնում ենք այս մասով այժմ, ապա ինչ է տեղի ունենում, Օսմանը այստեղ սանք վերցրեց, նաև այստեղ Օսմանը վերցնում է նաև Եգիպտոսը, Ալժիրը և Մարոկկոն չի համաձայնվել առայժմ Ֆրանսիան, նաև սրանք են մտնում Օսմանի կայսրության մեջ, ինչպես առաջ է եղել, և մոտ օրերս Օսմանը կվերցնի ամբողջությամբ Սիրիան, և կվերցնի Իրաքը մոտ ամիսների ընթացքում, եթե ոչ մոտ օրերի ընթացքում։ Սրանից հետո Իրանին այսպես ուզում են կտրել, Իրանը իրենց այլևս պետք չէ, և Օսմանը այստեղ նաև աղվաններին էին փորձում մտցնել, հետագայում աղվաններին փոշմանել են մտցնել դրա մեջ, մտցնում են նաև Պակիստանը, և ոչ թե Ստամբուլն է մնում Օսմանների մայրաքաղաքը, այլ Իսլամաբադն է լինում Օսմանների մայրաքաղաքը ըստ վերջին փաստաթղթի, որը ստացել ենք, և այսպես այս ամենը այստեղ մի քիչ շատ խորացա, այսպես այս ամենը կոչվելու է Օսմանյան կայսրություն, և պատկերացրեք 40-50 երկրից ավելի, և մեկ հոգու հետ են նրանք իրենց հարցերը լուծում, նրանց այլևս պետք չեն դրանք, հետագայում նաև մարդկանց քանակը կհասնեն մինիմումի, և նրանց պետք է այդ արագընթաց գնացքները։ Արագընթաց գնացքների գծերը նրանք 4-ն են, 2-ը վերև կախովի, ես մոռացա ներկայացնել, հաջորդ ֆիլմում կներկայացնեմ այդ գնացքները, կցուցադրեմ նույնիսկ գնացքները նրանց աշխատանքից եւ այլն։
Երկուսը կախովի, երկուսը գծերի վրայով են գնալու, մեկ ուղությամբ։ Պատկերացնում եք, դա մոտավորապես ամենից քիչը 7-ից 8 մետր լայնությամբ, նրանք պետք է այդքան փակ տարածություն ստեղծեն, այսպես պետք է փակ տարածությունը ստեղծեն, հազարավոր կիլոմետրերով, որպեսզի բերեն հասցնեն Օսմանին, այստեղ ես սխալ բերեցի, բերեն հասցնեն Օսմանին։ Ահա Օսմանյան կայսրությունը, եւ դա պատահական չէ, որ Էրդողանն էլ շեշտեց այդ մասին, ցուցադրեց նոր Օսմանյան կայսրության քարտեզը, որը ոչ թե թուրքերն են հորինել, այլ Անգլիայում է գծվել, եւ ես փորձում է այստեղ ռուսների շահերը պաշտպանել մի քիչ, որը մեր շահերի հետ համընկնում էր, բայց Ռուսաստանի կառավարության 20-25%-ը, նույնպես անգլիական լրտեսներ լինելով, նրանք նույնպես խաղում են այդ խաղը, եւ Օսմանները այստեղ նաեւ կշարժվեն այսպես, եւ այս ամենը լինելով Օսմանների ձեռքում, սա է կարևորը, որպեսզի նաև այս կապով Ամերիկայի հետ այստեղով կապ լինի, երկարգծային կապ լինի Ամերիկայի հետ։ Դա մի քանի հարյուր մետր միայն Ասիայի և Ալյասկայի միջի կապն է, որը ձմեռները սարճում է, բայց դրա տակով արդեն ամերիկացիք տեղադրել են իրենց հորապորող այդ 146 մետրանոց թանկարժեք սարքերը, եւ կատարվում է արդեն փորատեղումը, մեկ ուղությամ մնում է միայն Ռուսաստանում մի տեղից դուրս գցեն դա։ Նույնիսկ դա այն այժմ կատարում այդ ամենը, եւ նաեւ Չինաստանում, Հնդկաստանում մոտավորապես 17-ից 18-րդը մոտորերը սկսեն նաեւ այդ գաղտնի հորատումները կատարվում են նաև այդ գնացքները պետք է աշխատեն, որը մեզ այլևս չէ հետաքրքրում, օրինակ երկրագունդը մի քիչ էսպիսի կորաձև է, բայց նրանք աշխատելու են էսպես, նա արագընթաց իր այստեղ ինչպես կիսազատ անկման ձևով էներգիա է հավաքելու, իսկ այստեղ բարձանալով գալու է, նորից այս ձևով նրանք, այս ձևով են շարժվելու այս գնացքները, որը այստեղ նրանք քննարկել են, եւ ամենալավ տարածություններն են այստեղ, իսկ հայերս, վրացիներս եւ հյուսիսային կովկասյան երկրները նույնպես կմտնեն Օսմանի մեջ, եւ անգլիացիք սրանից 20 տարի առաջ իզուր չէին ասում, պետք է լինեն սպիտակամորթները, դրանք իրենք են, եւ շոկոլադի գույնի մարդիկ, բոլորին այնպես իրար կխառնեմ, որպեսզի միայն լինի շոկոլադի գույնի մարդիկ, այս է ամբողջը, եւ եթե մենք դիտարկում ենք Բայկալ ամուրյան մագիստրալն էր ամենա հարմարը, որպեսզի այստեղից եւ Ռուսաստանի հարթավայրերով արագ գալիս էր Լեհաստանով մտնում, Ուկրաինա Լեհաստանով մտնում էր ամբողջ Եվրոպա շատ արագ ձևով, բայց ոչ, նրանք գնացին այնպես, որ սա լինի միայն հումք արտադրող, իսկ մենք վերանանք աշխարհի երեսից ընդհանրապես։ Հետո Աղվանստանի պատերազմը, երբ որ ներխուժեց Բրեժնևը, Աղվանստանը դիտարկում են, որպեսի այսպես գան, Պակիստանին արանքից անեն, այսպես գան, բայց Աղվանստանում տեսա, որ այդեղ ոչինչ էլ չի ստացվում, մի գիծ Աղվանստանով էր, որը այս վերջի փաստաթղթերով գծերը միայն գալիս են այսպես, Չինաստան, Մոնղոլիա, Հնդկաստանից միայն գալիս են այսպես։ Մոտարապես ես ներկայացնում եմ, եւ կարող եմ նույնիսկ ներկայացնել, թե որ սարի մոտ սարի կեսերից դուրս են գալիս, կամ սարի կեսերից թունելը շարունակվում է, գիծը գալիս է այսպես, մինչև հաջորդ սարը նա էներգիա է հավաքում, եւ օգտագործելու են նրանք
իրենց էներգիայի միայն 20%-ը, 80%-ը այս խաղերի ընթացքում նրանք մարում են։ Քանի որ մարդ էլ չկա մեջը, նրանք կարող են ազատ շարժվել։ Հատկապես կախովիներն են այս երևույթի համար ամենակարևորը, եւ նրա ծախսերը այսօրվա ամբողջ երկրագնդի այս պահին ունեցած ծախսերի 30%-ն է, այդ ամբողջը, որ կատարել։ Եվ մենք այդ խաղում խաղից դուրս ենք մնում, եւ սա արդեն ձեզ հրահանգ, որպեսզի հասկանաք, որ թե Ամերիկա է, թե Ռուսաստան է, թե ով է, հույսները ոչ մեկի վրա էլ մեկ դնի և ոչ մեկի զենքի, դուք ինքները զենք չարտադրեցիք, միայն արտադրեցիք ԿԳԲ-ի գործակալներ, պորնիկներ, տականքներ եւ այլն, էս էլ պետք է լիներ սրա ավարտը, էսպես էլ պետք է լիներ։ Իսկ եթե լինեիք ինչ-որ բան ներկայացնող կամ ինչ-որ ճոխ, որը հնարեցիք եւ դրանով պայքարում եք կամ առաջնատար եք, նրանք ձեզ կհետևեն եւ չեն թողնի, որպեսզի կործանվեք, որը իրենց համար կլիներ նաեւ հետաքրքրաշարժ ճուղ։ Բայց ընտրեցիք տականքներին, միջակցությունից ցածերին, գովաբանեցիք աստվածներ, դարձեցիք եւ ձեր աստվածների հետ գնում եք խոր փոսը։ Եվ ներկայացնեմ նաեւ խոսացող կապիկները։ Շատ անգամ եթե նայում ես սրա ձեռքերին, այսինքն տալիս են, բոլորը տալիս են։ Նույնը Նիկոլինն է, սա տալիս է, դե վերցրեք, հանգիստ թողեք ինձ, վերցրեք, իսկ Նիկոլը խնդրեմ, Նիկոլը տալիս է սկուտերի վրա, սա էլ ձեռքերը բաց վերցնում է, սա էլ ասում է, դա էլ է իմ է, դա էլ տվեք։ Եվ ինչ եմ ես նկարները այսպես տեղադրել, եւ նաեւ այդ փաստաթղթում նշում է, որ այս տականքն ու Նիկոլը նույն խաղն են խաղում։ Սա ոչ պետք էր Ուկրաինա մտներ, ոչ պետք էր Արցախի այդ պատերազմը կազմակերպեր, որպեսզի ադրբեջանցի խաղթեին, այսօր էլ հենց ինքն է իբր Նիկոլին ինատեանում Հայաստանից դուրս գալով։ Դա ոչ թե Նիկոլին է ինդատանում, այլ Ռուսաստանի հետևն է բացում, որպեսզի իր տերերը անգլիացի հեշտությամբ կարողանան նաև վերցնել Հյուսիսային Կովկասը։ Եվ եթե դիտարկեք այս երկուսի խաղը, երկուսի խաղն էլ իրար նման է, տարբեր աստիճանի խաղն է, միայն սա խաղում է ավելի մեծ գլխավոր դեր, քան սա, նույնը սրանց խաղը, սրանք միայն, կարելի ասել, Անգլիայի թագավորությունը խոսում է սրանց լեզվով, սրանց ասածը նրանց ասածն է, իսկ սրանք կատարում են նա, ինչ նրանք ասում են, որ դու պետք է սատկեք, սրանք էլ ընդունում են, որ իրենք պետք է սատկեն։ Նրանք Ուկրաինայի վրա են, ինչ-որ հարցը դնում, սա անմիջապես հարցակվում է Ուկրաինայի վրա, ոչ Ղարաբաղն էր իրեն պետք այդ ժամանակ, բարձասեր հարցը, եւ Ալիևին կարող էր սաստկել ասելով, որ եւ Ղարաբաղը քեզնից կվերցնեմ, ես փաստաթղթերը եւ Նախիջևանը, այլ ընդհակառակը, սա ու Նիկոլը նույն մարդն են, եւ դրա համար, երբ որ ես դիմեցի տղաներին, ասացի, որ նաեւ ես ոչխարներին, ռուսներին գլխի գցենք, որ իրենց մահը մեր մահը, նաեւ իրենց մահն է, երկուսս էլ դատապարտված ենք, մահի պայքար ենք միասին, ասացի, որ այս ոչխարին ռուս հասկացողներից մի քանի հոգի ասել են, նույնիսկ մի քանիսը գնդակահարվել են, երբ որ նաև խմբով են մտել, ասել է, սա է ճիշտ է, ես այսպես եմ կատարում, ԿԳԲ-շնիկները դրանց դուրս են հրավիրել եւ դրանից հետո նրանց վրա գործեր է կառուցել 8 հոգու վրա, որոնք նույնպես լռել են, նույնը Նիկոլն է կատարում, եւ Հայաստանում կան լռում են կամ սուտ խոսացողներ են, ինչպես սրանք, եւ սրանք, եւ ինչպես ասացի, ես քանի ամիս էր չէի ցանկանում խոսել ես ամեն ինչի մասին, բայց արդեն ստիպված էի խոսել, որ ստեղծում է երկու միավոր, մեկ միավորը Եվրոմիություն, հաջորդ միավորը ստեղծում է Օսմանյան կայսրություն, երրորդը լինում է պահեստը Ռուսաստան, այստեղ Հնդկաստանի մեջ է մտնում Նեպալ մի քանի երկրներ, իսկ Չինաստանի հսկողության տակ են անցնում
Կորեան եւ այլ երկրներ, սրանք Չինաստան եւ նրանք հարցերը լուծում են, դառնում են 5-6 երկիր, ոչ ավելի։ Լատինական Ամերիկան մեկ երկիր, Մեքսիկո մայրաքաղաքով, Ասիայում, բացի Ճապոնիան, Չինաստանի, Հնդկաստանի միջև եւ Օսմանի միջև է բաշխում, իսկ Եվրոպան, Եվրոմիության մեջ Ռուսաստանն էլ առանձին պահ է։ Այս է ամբողջը, ինչ նրանք մտածել են արդեն 100 տարուց ավելի, երբ որ շոկեկարճները դուրս եկան, եւ այսօր մենք գտնվում ենք այդ հարվածի տակ, հայերս գտնվում ենք այդ հարվածի տակ եւ վերանալու մեջ։ Կարող ենք չվերանալ, մենք էլ մեր խաղը այստեղ խաղայինք եւ շուտ հասկանալով ամեն ինչ կատարենք այնպես, ինչպես պետք է, բայց ավաղ կան այստեղ երկրներ, որոնք իրենց դուրս պրծեցին այդ խաղից։ Հաջորդ ֆիլմում խոսեմ այդ մասին, թե ինչի որոշ երկրներ դուրս եկան ճակատագրական այս խաղից, իսկ որոշ երկրներ հայերիս նման իրենց գլուխը դրեցին քարի վրա, որպեսի ծեծեն քարի վրա։ Եվ Էրդողանը մի քանի տարի առաջ Օսմանյան քարտեզը երբ որ ցուցադրում էր, դա ավելի մեծ տարածություն է, քան ամբողջ Ռուսաստան։ Եվ Ալիևն ու Էրդողանը ճշմարտություն են խոսում։ Եթե ցանկանում եք ճշմարտությունն իմանալ, թե անգլիացիք ինչ են կատարում, այդ երկուսը խոսում են։ Իսկ եթե ուզում եք սուտը իմանալ, թե ինչ է խոսում, Նիկոլին կարող եք լսել կամ հայ հաչացող շներին։ Այսքանը։